Ուրեմն սա Երուսաղեմն է։ Հին Երուսաղեմը, հին քաղաքը, բուն քաղաքը։ Որը ինչպես ասած 4 մասի է բաժանված, այն կերպով ինչպես ես գծել եմ այստեղ։ Իսլամներն են, հրեաներն են, հրեաները մեր վերևն են հենց։ Քրիստոնյաներն են եւ մենք ենք։ Նայեք, քրիստոնյաների հետ միացած չի, հայերն են, չէ՞, քրիստոնյա, բայց սա առանձին հայկական միավորը, թաղը։ Ուրեմն մենք գտնվում ենք ճիշտ Սիոն լեռան գլխին։ Իրենց սովորական կյանքով ապրում են, բացի մեր վանքը եւ վանքից ավելի իրավունքները։ Մենք այնտեղ ոչ միայն նյութական հարստություն ու ներկայություն ունենք, այս խաչվող կրոնների, այսպես կրոնների խաչմերուկում ոչ միայն նյութական հարստություն եւ ներկայություն ունենք, ինքնությունն էլ տեսեք ինչպես է մեր քրիստոնեական, ուղղակի հայտնի է որպես հայերի թաղամաս։ Է, հայերը քրիստոնյա են, այս ամբողջ քրիստոնյա աշխարհը, կաթոլիկ, հույն, ասորի, ղպտի, ում ուզեք, այս հատվածում են բոլորը, քանի միլիարդ, մեկ ու չգիտեմ ինչքան միլիարդ քրիստոնյա աշխարհ, այդ հատվածումը, հայերը մի բուր, նրան հավասար տարածք ունեն, բայց տարածքից ավելի իրավունքները բա, ինչպիսի իրավունքներ ունեն, երկուս ասեմ, ուրեմն զատկի տոնին, որ մենք տոնում ենք հին տոմարով, Օրթոդոքսների հետ Սալահդինի ժամանակվանից երկու իսլամ ընտանիքի է տրված, կտակված Սուրբ Հարություն տաճարի բանալին, որոնք ամեն հարության տոնին բերում են պաշտոնապես, սերնդեսերուն փոխանցելով ընդհանրում, չի փոխվել։ Բերում են պաշտոնապես, հանձնում են Հայոց Պատրիարքին, Հայոց Պատրիարքը հանձնում է իր եպիսկոպոսին, այդ բանալին պահած ամբողջ հայկական թափորը իջնում է համաքրիստոնական Սուրբ Հարության տաճար, մինչև մենք դուռը չբացենք եւ մենք չմտնենք ներս, մնացած բոլոր քրիստոնյաները իրավունք չունեն ներս մտնելու, բոլորը սպասում են հայերին։ Մի բառ չեմ չափազանցում։ Այդ օրը վրացիներն են հայ դառնում, ռուսներն են հայ դառնում, ով ուզես գալիս խառնում է թափորին, հայ ենք ասում են, հայ ենք։ Բոլոր աշխարից սա է ինքնության բարձրագույն արտահայտությունը։ Երկրորդ բանը՝ Բեթխեհեմում, Հիսուսի ծննդավայրում։ Երկու մաս չի, տաճարը երկու կողմերից դեպի Բեթխեհեմի, Հիսուսի ծննդյան այրը, որտեղ ծնվելը, մուտք ունի։ Ուրեմն, այսպես ասեմ, ձախակողմյան մասը, Խորանից ձախակողմը, ամբողջ քրիստոնյա աշխարհի մուտքն է։ Աջակողմյան մասը միայն հայերն են, իրենց իրավունքով, իրենց թույլտվությամբ։ Չես կարող գնալ այդ կողմից մտնել ներս, ասեն սպասի, ով ես, ով ուզում ես եղի, կարևոր չի ընդ որում։ Մեր քահանան, մեր ամենապարս քահանան Բեթխեհեմի այրում, Խորանի Սուրբ Սեղանի վրա պատարակ իրավունք ունի մատուցելու, Հռոմի պապի իրավունք չունի։ Իսկապես ասում, չունի իրավունք այդ սեղանի վրա, Սուրբ Սեղան, որտեղ Հիսուսի ծննդյան աստղն է դրված, այնտեղ է ծնվել, իրավունք չունի Հռոմի պապը։ Եթե ուզենա պատարակ մատուցել ծննդյան այրում, կբերեն հեռու սեղան, կդնեն այնտեղ հատուկ կմատ, բայց այդ սեղանի վրա ոչ, չի կարող։ Հիմա ոմանք ասի, դե լավ, հա, ինչ անենք, արժեքը, ինքնությանը ցուցիչն է, թե դու ինչպիսի բարձրագույն իրականության մեջ ես գտնվում, քո արժեքները որտեղ են,
քո ժամադրությունը ինչպիսին է, որտեղ ես դու իսկապես ինքնություն որպես հայ մարդ արտահայտվում, ճշմարտությունը ուր է, այդ ինչքան բարձր տեղի մեջ ես, որ դու այդքան իրավունքներ ունես համաշխարային տիեզերական գետնի վրա, և դու դրանք համարում ես սովորական բաներ։ Պատկերացրեք ինչ եմ ասում։ Եվ դրա համար եմ ասում, միշտ ինձ համար ներշնչում է, երբ ուզում ես բացատրել մեր ինքնությունը, ինչ ես, ուրիշ կերպ, ինչքան ուզում ես գրքեր գրի եւ այլն կապ չունի։ Երուսաղեմ մի անգամ գնացիր, այսքան կրոնների մեջ մտար եւ տեսար, որ այս երեքը կրոն են, այս մեկը ազգություն, ասում ես, ինչպես է լինում սա։ Ու սա էլ է կրոնական միավոր ընկալված, չէ, որ այդպես է բաժանումը։ Հիմի ով ինչ ուզում է, թող գրի, ասի, քրիստոնեությունը ես եղավ, այն եղավ, չգիտեմ, ինչ ուզում են ասեմ, բայց դա ինքնության հարացույցն է, ցուցիչն է։ Դրա համար էլ շատերը, որ գնում են Երուսաղեմ, կարծես վերափոխված են հետ գալիս այս բոլորի մեջ։ Ես առաջին անգամ, որ եղել եմ, եւ այդ տեսարանները, որ տեսա, բացի մեր ներկայությունը, առավոտից գիշեր հուզմունքից արտասվում է, որ ես ինչ եմ մենք, ես այդ ժամանակ եմ հասկացել, թե մենք ով ենք, ասում ես, ինչ ազգ ենք մենք, ես որ ազգն, ես քան մեծ իրականություն մեր ազգի կյանքում ես երբեք չեմ զգացել, երբ այդ բանալին բռնած մեր սրբազանը առջևից քայլում էր ու նայում է այս ազգերը, ռուսներ, բաներ, լիքը, ես հազար եմ ասում, դուք 100,000 պատկերացրեք, շարք են կանգնել, որպես մեր թափորը բանալիով անցնի, ու դու նայում ես, ու դու այդ թափորի մեջ ես, բոլոր ազգերը հերթ կանգնած քեզ են սպասում, այդտեղ ես ասում, որ ես ընտրված ազգ եմ, ու իմ երեխեքից մեկը Կանադայից, ասեց, երբ վերադառնամ Կանադա, իմ հրեա ընկերներին ասել եմ, դուք մտածում եք, որ դուք եք ընտրված, գնացեք Երուսաղեմ, տեսեք ով եմ ես, ինձ եկել է Կանադայի, հիմա Ալբերտա նահանգի վարչապետն է, էմիգրացիայի բազմամշակութային նախարարը, Երուսաղեմից վերադարձած, դողալով, շոկի մեջ, եւ ինքը իմիջայլոց շատ է լսում մեր հայկական պատարակ եւ այլն, շատ իսկապես վերադարձ, դե մեզ ճանաչել է Կանադայում, հայ համայնք են, նրանք էլ են համայնք, նրանք էլ են համայնք, բոլորը իրենց աչքին մեկ են, չէ, փոքրամասնություններ են, երկրի մեջ ապրում ենք, վերադարձել է մարդը Երուսաղեմից, եկել է ասում է, ես խոնարհումս չգիտեմ ինչպես արտահայտվեմ, թե դուք ինչ տեսակ ազգ եք, գնացել, տեսել, հասկացել ամբողջ պատկերացրել եւ այդպես վերափոխված վերադարձել, եւ նույնը բոլորը անխտիր, մենք ունենք այդ արժեքը, եւ այո, ես չեմ վարանել երբեք ասել, որ ընտրված ազգ լինելու գաղափարը մեր մեջ անընդհատ պետք է լինի, ինչ ուզում են թող ասեն, բայց դա ես չեմ ասում, դա Տրթատ արքանը ասում, Գրիգոր Լուսավորիչն է ասում, 5-րդ դարի մեր ողջ փաղանգն է ասում են, որ անընդհատ Մովսես Խորենացի, իսկի չգիտենք էլ ովը, Մովսես Խորենացին է ասում, մնացած բոլորն են ասում, մեզ մղում են, հղում են, տանում են դեպի այդ վիճակը հասկանալու, ճանաչելու, ինքնաճանաչելու, մենք ասում ենք, չէ, մեզ պետք չի սա, չէ, մենք ինչ կապ ունենք դրա հետ, զորով, դե լավ, դու ես բան չեմ ասում, ես ասում եմ մեր միտքը, մեր իրականությունը, ճանաչողությունը մեր, եվ երբ հասնում ենք ինքնաճանաչողության աստիճանի, հրաշքն են գործվում ուղղակի, հրաշքն էլ անհասկանալի կերպով, չես էլ իմանում ինչպես, Զարմանալի կերպով 100% այդպես տարածվում, բայց իրանական աշխարհում արմանի ասել հասկանում ամբողջ քրիստոնական աշխարհը։ Եթե ո՞ն նույնացում է դա։ Երևի նաև ինքնուրույն է դա։ Հա, վստահ եմ։ Այո։ Այո։ Հոգուս։ Ու այս քաղաքային շրջանում մեզ համար հեղինակությունը ձեր ճիշտ ուղի ընտրելը բավականին բարդ է։ Ինչ ուղեցույց մեր սերվին դուք որ կզարկացնեք։
Մնացեք գաղափարական դաշտում, երեխեք։ Գաղափարական դաշտում մնացեք, անհատների հետ չկապվեք։ Անհատները կգան կընկնեն այդ գաղափարական դաշտի մեջ։ Այսօր ի՞նչ է տեղի ունենում, մենք սկսում ենք անհատների հետ տալ առնել, ու մեր կողմնորոշումները ճշմարտության որոշվում են, թե այդ անհատի հետ ոնց ենք մենք հարաբերվում։ Բայց ճշմարտություն կորչում է այդտեղ։ Երբ ես խոսում եմ հայրենիքի մասին, խոսում եմ հավատքի մասին, եկեղեցու մասին, ընտանիքի մասին, պետության մասին, դպրոցի մասին, ես խոսում եմ գաղափարների, մենք փաստը ինչը։ Փաստը այն է, որ մենք այսօր հայրենիքի կորուստ ունենք մեծ մասով, չէ՞։ Դա փաստ է, թե փաստ չի։ Հիմա դա լավ բան է, թե վատ բան է։ Գաղափարաբանությունը այդտեղից ծնված։ Ինչ պիտի լինի, որ լավը դառնա, չէ՞։ Ուրեմն մնացեք գաղափարական դաշտում։